Դասի զեկույցում նշված է, որ Խաղաղապահպանության կոմիտեն վերջին 2 տարում չի կատարել, կամ ոչ պատշաճ է կատարել իր պարտականությունները. Խնդրում եմ հստակ ասեք, ինչ են ասել եւ ինչ է կարել դուք եւ ձեր ղեկավարած կառույցը, օրինակ որ թերություններն են վերացրել։ Բարև ձեզ բոլորին, շատ-շատ շնորհակալ եմ ես հնարության համար, որտեղ շատ կարևոր է այս հարցերին պատասխանել, հաշվի առնելով մեծ փոփոխություններ, որ եղել են ընդհանուր ավիացիայի մեջ վերջերս, շատ ենք տեսնում, որ սխալ տվյալներ են շրջանառվում, եւ այդ առաջին հարցը իրականում դրա մի օրինակն է, հա։ Իրականում այդ զեկույցը, որ պատրաստել է Եվրոպայի միությունը մեզ, այնտեղ որևէ ձևով նշված չի, որ թերությունները վերջին 2 տարվա ընթացքում են հայտնաբերվել։ Կոնկրետ թերություններ են նշում, որ նկատել են IT ընթացքում, որտեղի ունեցել է փետրվարի 3-ից 7-ը, բայց նշված չի, որ թերությունները փոխկապված են վերջին 2 տարվա ընթացքում։ Հակառակը կարող եմ ասել, որ մենք իրականում ունենք հայտարարություն իրենց կողմից, որը մենք հնարություն ունենք հրապարակել, որտեղ ղեկավար կազմը իրականում նշում է, որ ընդհանրապես կապ չունի նոր ղեկավարության հետ կամ այս իրավիճակի հետ, որ մեր մոտ վերջերս հայտնաբերվել է։ Իսկ ինչը կապված է, ինչ թերություններ են նշված, իրականում շատ են այդ հարցը տալիս։ Փոխանցեմ մի հատ խոսքը պարոն Պողոսյանին, թող ներկայացնի, ես արդեն կներկայացնեմ ինչ ուղղությունով ենք աշխատում, որ վերացնենք այդ խնդիրները։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլորին, շնորհակալություն նման հնարավորության համար։ Իրականում եւս մեկ անգամ հաստատվում է այն փաստը, որ ավիացիոն ոլորտը շատ կարևոր ոլորտ է մեր երկրի համար, եւ հաստատում է իմ ասածը այն փաստը, թե ինչքան են հետարքրված մեր հանրությունը եւ ինչ քանակությամբ հարցեր են մեզ ուղղել։ Նախ եւ առաջ, միջև հարցերի պատասխանին անցնելը, ես ցանկանայի ներկայանալ, ես կոմիտեի նախագահ Աթևիկ Ռևազյանի տեղակալն եմ, ուրեմն կրթությունս ընդհանուր առմամբ օթային երթևեկության կարգավորումն է, եւ ավարտել եմ ավի ուսումնական կենտրոն ակբաժետրիական ընկերությունը, ստանալով օթային երթևեկության կարգավարի որակավորում, այնուհետև ավարտել եմ Ռիգայի աերոնավիգացիոն ինստիտուտը, ստանալով օթային երթևեկության կարգավարի ինժեների որակավորում, եւ ավարտել եմ Սանկտ-Պետերբուրգի քաղաքացիական ավիացիայի պետական համալսարանի ասպիրանտուրան։ Ընդհանուր առմամբ ավիացիոն ոլորտում ունեմ գրեթե ավելի քան 20 տարուց ավել աշխատանքային փորձ, աշխատել եմ որպես օթային երթևեկության կարգավար, ընդ որում մեծ մասը իմ աշխատանքային կարիերայի ես անցկացրել եմ Հայ Աերոնավիգացիա Փակուղեստրական ընկերությունում, զբաղեցրել եմ մի շարք պաշտոններ, պատասխանատվություն եմ գրել թռիչքների ղեկավարի ուրեմն գործունեությունը, ուրեմն եղել եմ թռիչքների անվտանգության մասնագետ, եւ 2012 թվականին իմ գործունեությունը շարունակել եմ քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչությունում, եւ ստանձնել եմ օթային երթևեկության կազմակերպման եւ աերոդրոմների սերտիֆիկացման վարչության պետի պաշտոնը։ 2019 թվականի դեկտեմբերի 30-ին նշանակվել եմ որպես քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահի տեղակալ։ Այս պահին կատարում եմ քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահի պարտականությունները։ Եվ ուրեմն անդրադառնալով հարցին, ես սկզբից կուզենայի ճիշտ ասած մի փոքր ներկայացնել, հա, որ հանրությունը ավելի տեղեկացված լինի, ինչ է նշանակում երրորդ երկրի շահագործող, ինչ է նշանակում աուդիտ, ինչ է նշանակում զուտ այցելություն,
Եվ սկսեմ, ասենց ասած, երրորդ երկրի շահագործողի վկայականից։ Համաձայն Եվրոմիության կարգավորումների, ուրեմն ավիաընկերությունները, որոնք ցանկանում են Եվրոպա դեպի Եվրոպա թռիչքներ իրականացնել, նրանք պետք է ստանան այդպես կոչված երրորդ երկրի շահագործողի վկայական։ Եվ համապատասխան ստուգումներ են անցնում, դա կարող է լինել հղթային և անհրաժեշտության դեպքում կարող է լինել այցելություն։ Գոյություն ունի օտար երկրյա օդանավշահագործողների ստուգումներ, որը պայմանավորվող պետությունները պարտավոր են իրականացնել, այսինքն զուտ օրինակով Հայաստանի Հանրապետություն կրչող բոլոր օտար երկրյա օդանավշահագործողները ենթարկվում են նման աուդիտի, նման ստուգումների, հենց թռիչքի վայրեջքից հետո, այսինքն, և ամբողջ այդ տեղեկատվությունը տեղադրվում է մի հարթակում, որին ունեն մուտք Եվրոպական անվտանգության գործակալությունը։ Եվ ուրեմն ասեմ, որ ինչ վերաբերվում է թերություններին։ Թերությունները մենք անդրադառնանք այդ հարցերին, բայց մի փոքր հստակեցում, հա, թերությունները բազմաբնույթ են և մի քանի օրինակ կարանք բերենք, որ օրինակ մենք պարտավոր էինք ու պետք է ներդնեինք զեկույցների համակարգ, ինքը կարգավորվում է թե Եվրոպական գործակալության միջոցով, թե ICAO-ի, միջազգային ավիացիոն կազմակերպության միջոցով, գոյություն ունի զեկույցների համակարգ, որը թե պարտավոր զեկույցներ, պարտադիր զեկույցներ են, թե կամավոր զեկույցներ, բոլոր իրադարձությունների վերաբերյալ, ընդ որում իրականում դա ներդրված չի եղել, խոսանք միգուցե խնդիրների մասին, ինչի ներդրված չի եղել, բայց կարելի ասել, որ սա թերություն է և միանշանակ պետք է սա շտկվի, զեկույցները ներկայացվել են միայն լուրջ միջադեպերի ժամանակ, հա, ընդ որում պետք է ներկայացվեն թե յուրաքանչյուր իրադրության ժամանակ, հա, պետք է ներկայացվեն զեկույցները և պետք է շատ խորը ուսումնասիրություն անցկացվի այդ զեկույցների վերաբերյալ։ Խնդիրներից մեկը կարամ նշել, որ ընդհանուր կա պահանջ, որպեսզի ուրեմն իրականացվի մարդ, անհրաժեշտություն, աշխատանք, ուրեմն calculation, որպեսզի իշխանությունները, կոմիտեն հասկանա, թե ինչ ծավալի աշխատանք ունի, սա հիմնականում վերաբերվում է տեսուչներին և ինչ հանակությամբ մասնագետներ են պետք։ Ընդհանուր առմամբ աշխատանքը կատարվել է, բայց ինքը միասնական չի եղել, այսինքն տարբեր վարչություններ մի մոտեցում են ունեցել, սա ևս խնդիրներից մեկն է, որ պետք է ընդհանուր լինի։ Խնդիրներից մեկը կարող եմ նշել, որ մոտեցումները ընդհանուր առմամբ եղել են ոչ միասնական, այսինքն մենք խոսում ենք հիմա standardization-ի մասին, որ պետք է մի ուղղություն լինի և մի, կարելի ասել, մի ձևով լինի աշխատանքը կազմակերպված, այլ ոչ թե բաժանած տարբեր վարչությունների վրա, որ ամեն ինչ պետք է արձանագրվի, որ ամեն ինչի մասին պետք է լինեն փաստարկներ, ընդ որում շատ աշխատանքներ կատարվել են կոմիտեում, այդպես չի, որ աշխատանքները չի կատարվել, նրանք կատարվել են, ուղղակի եղել են դեպքեր, որ դա արվել է զուտ հանդիպումների ընթացքում և դա չի արձանագրվել, որը որ միանշանակ մտահոգություն է առաջացնում Եվրոպական կառույցների կողմից, թե ինչի չի արձանագրվում սա։ Հիմնական փորձեցի նշել մի քանիսը, բայց բնականաբար կան էլի թերություններ և ևս մեկ անգամ նշեմ, որ կանրադառնանք ընդհանուր հարցերին, հա, ինչ ա եղել, ոնց ա եղել, փորձենք ավելի մանրամասն, ավելի խորը ներկայացնել իրականություն։ Շնորհակալություն։ Եվ ես էլ ավելացնեմ, իրականում երբ հարց են տալիս մեզ, բա ինչքան արագ կարաք ես խնդիրները լուծեք,
Ստեղ հիմնականում ոնց որ մտածելակերպի խնդիր է, հա, որ աշխատակիցները հասկանան, որ ճիշտ է հարցը կարելի արագ լուծել հեռախոսի կապով, անձնական միջոցով եւ այլն, բայց ստեղ շատ-շատ կարեւոր է այդ ամենը արձանագրել, որտեղ մենք պետք է կարողանանք մեր ամբողջ պատմությունը քաղաքացիական կոմիտեում ունենանք, հա, 5 տարի առաջ այս ավիաներկերությունը ինչ խնդիր ա ունեցել, կարող է այդ 5 տարվա խնդիրը ազդի այսօրվա խնդրի վրա, բայց այդ ամբողջ պատմությունը ոնց որ չկա, չի հավաքագրվել, կամ ամեն վարչությունը առանձին-առանձին ա դարել, աշխատել են միասին, բայց տվյալները ոնց որ մի հարթակում չի եղել։ Իսկ մտածելակերպը փոխելը իրոք շատ դժվար է ասել, դա ինչքան ժամանակ է պետք, որ այդ փոփոխությունը բերենք, բայց արդեն իսկ մենք տեսել ենք, նկատել ենք շատ լուրջ փոփոխություններ մեր կառույցի ներսում, մասնագետներ են ներգրավել դրսից, որ եկել են, մեզ աջակցել են, բացատրել են, ինչպիսի կարանք մենք գործառույթները փոխենք, եւ արդեն զգացվում է, որ մարդիկ սկսել են ուրիշ ձևի մտածել, ուրիշ ձևի աշխատել։ Շնորհակալություն, Տիկին Ռավայ։